Ես մի հարց եմ ուզում տալ բոլոր այն հոգևորականներին, բոլոր այն հոգևոր հոտին, որ հիմա ենթադրենք, հա, մեր որոշ ընդդիմադիրներ, այսպես դուք կաթողիկոսին թիրախավորելով թիրախավորում եք եկեղեցին կամ այս կամ այն սրբազանին թիրախավորելով թիրախավորում եք եկեղեցին։ Իսկ ենթադրենք ինչ պայմաններում ենթադրենք կաթողիկոսը կարգալույծ արվեց, այլևս իրենք չեն գնալու եկեղեցի, այլևս կորելու է իրենց հավատը առ եկեղեցի։ Չէ՞ որ իմ իմացած տեղեկությունով եկեղեցին ոչ թե կաթողիկոսն է, այլ կաթողիկոսը եկեղեցու մեծ հաշվով սպասավորն է, կաթողիկոսը Աստծո սպասավորն է։ Եվ էլի եմ կրկնում, եթե որոշ եկեղեցականներ կարգալույծ արվեն, սրբազաններ կամ վեհափառը, ինչ այն մարդիկ, ովքեր ասում են թիրախավորելով այս կամ այն սրբազանին թիրախավորում եք եկեղեցին, այլևս դադարելու են գնալ այն եկեղեցի, որտեղ որ իրենք հաճախում են։